մեկն է, նպատակն նույնն է, ինչ արդեն մեկ տարուց ավել է, մենք ապրում ենք հենց այդ իրենց նպատակների իրագործման ճանապարհին։ Հիմա մանավանդ Գարունը մոտենում է և բնականաբար գյուղատնտեսական աշխատանքները սկսվել են և օրերի տաքանալուն զուգահեռ ավելի մեծ թափ են ստանալու։ Իրենք այս կերպ փորձում են խաթարել Արցախում բնականոն կյանքը, որովհետև հիմնականում հողատարածքները և մշակովի և այգիները շփման գծին համարյա թե շատ մոտ են, երբեմն ամենաշատը 100 մետր հեռավորության վրա։ Նույնիսկ չի սաստում իրենց այն հանգամանքը, որ ռուս խաղապահները հատուկ վերահսկում են այդ ժամանակ մեր քաղաքացիների, գյուղացիների աշխատանքը, և իրենք ուղղակի անընդհատ այդ վախի մթնոլորտի մեջ պահելով մարդկանց, նախ ուզում են այդպիսի հենց ճգնաժամ առաջացնել, որ մարդիկ ուղղակի հնարավորություն չունենան իրենց բնականոն կյանքով ապրելու և իրենց կենցաղավարելու աշխատանքները կատարել, որը նաև իրենց ապրոստի միջոցն է հենց գյուղացու համար։ Եվ այդ կերպ նաև ուզում են ցույց տալ, որ միևնույն է, իրենք են տերերը, որպեսզի թույլ չտան մոռանա հայկական կողմը այդ հանգամանքը։ Իրենք շարունակում են այդ սադրանքները նպատակ ունենալով, հույս ունենալով այդ կերպ դատարկել ուղղակի Արցախ այս մնացած հատվածը, որ հիմա մեր վերահսկողության տակ է, ուղղակի դատարկել։ Իշխանությունների կողմից չեմ նկատում նման բան, որ որևէ քայլեր ձեռնարկվեն, որովհետև նմանատիպ դեպքերում ուղղակի իրավապահ մարմինները հայտարարություն են տարածում կամ քրեական գործեր են հարուցում, բայց կանխարգելելու առումով ես որևէ բան չեմ տեսնում իշխանությունների կողմից, որ արվում է։ Կարող եմ ասել, որ ինչ է արվում խաղապահների կողմից, իրենք հատկապես այն հողատարածքները, որոնք շփման գծին հենց հարակից են, շատ մոտ են, իրենք վերահսկում են այդ ժամանակ, կանգնում են գյուղացիների մոտ, որպեսզի իրենց խոչընդոտի թշնամին։ Ցավոք սրտի դա էլ երբեմն չի սաստում, որովհետև իրենց նպատակին հասնելու համար իրենք ցանկացած կարմիր գիծ պատրաստ են հատելու, ինչը որ անում են, ամեն անգամ ուզում են ցույց տալ, չեն կարողանում անվտանգությունը ապահովել ռուս խաղապահների, ինչ այդպես չի, ռուս խաղապահները իրենց գործառույթներն անում են, իրենք գնում են, կանգնում են, փորձում են իրենց հնարավոր բոլոր միջոցներով և կանխել և թույլ չտալ որևէ բախում, բայց ադրբեջանական կողմը որևէ կարմիր գիծ չունի, ինքը չի հարգում ոչինչ և ընդհանրապես ոչ մի բանի առաջ չի կանգնում։ Դրա համար էլ այսպես խնդիրները փոխանակ պակաս են գնալով ավելանում են այս առումով։ Իրենց այնքան ագրեսիվ ու ահաբեկչական է իրենց պահվածքը, որ իրենք նույնիսկ որևէ միջազգային մարդու ապրելու իրավունքը, որևէ իրավունք իրենք ոչ պահում են, ոչ էլ պատրաստվում են պահել։ Կարծում եմ սպարագայում նաև որպես կանխարգելիչ, հա, իրենց այդ գործողություններին պետք է միջազգային հանրությունն էլ արձագանքի, որովհետև այստեղ հենց միջազգային իրավունքներ ու օրենքներ են խախտվում, թեկուզ հենց այն ինքնորոշման միջազգային իրավունքը, որը մենք 30 տարի առաջ Արցախում ամրագրել ենք, Արցախի հայերը 30 տարի առաջ ամրագրել են իրենց իրավունքը ապրելու։